Եկելը մեր ժամանակը։ Եկելը հայ տեսակի ժամանակը։ Եկելը հայկական քաղաքակրթության ժամանակը։ Յուրաքանչյուր հայ պետք է ունենա երազ։ Յուրաքանչյուր հայ պետք է երազի միայն հայի հզորության մասին։ Հայկական քաղաքակրթության հզորության մասին։ Ոչ մի կոյատևում, ոչ մի հարմարվողականություն, ոչ մի օտարամոլություն։ Մենք կարող ենք։ Դու կարող ես։ Մենք պաշտավոր ենք։ Դու պաշտավոր ես։ Ունենալ երազ, հայկական արժանապատիվ երազ։ Հայ հզորության երազ։ Պարտավոր ես ելազել եւ հասնել քո երազին։ Հայկական երազ։